Բարև ձեզ, Փաստին Ֆոն շարունակում է իր աշխատանքը, արտաքին և ներքին քաղաքական հարցերից ենք այսօր զրուցելու քաղտեխնոլոգ Արմեն Բադալյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Բադալյան, շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Սկսենք Փաշինյանի Ռուսաստան այցից, հա, երկորյա։ Ընդհանուր առմամբ ինչպես եք գնահատում այդ այցը, այնտեղ ստորագրված միջազգային փաստաթղթերը և դրան հաջորդած հայտարարությունները, որոնց մասին առանձին կխոսենք համեցեք։ Երկրի այցի մասին դեռևս պանորացություն նախորոք կար, հանգարցակի այս չէր, և հասկանալի է, որ այսի ընթացքում պետք է քննարկվեր Հայաստանի արտաքին քաղաքականության վերաբերող հարցերին, այդ անվտանգության, արտաքին քաղաքականության, և բնականաբար կարևորագույն հարցերից մեկը Ղարաբաղի հարցն էր, և հասկանալի էր, որ այսը ինչ-որ չափով լինելու էր հակադրություն բրուսելյանացի, որովհետև գաղտնիք չէ, որ հիմա ներկայումս աշխարհակաղակական այս գործընթացներում, որի մասին մենք բազմաց ձեր և այլ հարատում միջոցներով խոսելուց նշել ենք, երբ որ ներկայումս այս պայն ընթանում է աշխարհակաղակական նոր համակարգի ձևավորման գործընթաց, Ռուսաստանը նպատակադրված ապահ տարածքում ձգտում է հնարավորինս իր ազդեցությունը էլ ավելի ամրապնդել։ Հիմա մի գործընթաց Ուկրաինայում է, որտեղ իր դիրքերը փորձում է ամրապնդել իր հակակշիռան արևմուտքը փորձում է թուլացնել Ռուսաստանի դիրքերը, որի օրինակներից մեկը կարող ենք համարել նաև Բրուսելյան այցը վարչապետի և Ադրբեջանի նախագահի, որոնք այնտեղ փաստաթղթեր ստորագրեցին, որտեղ Ռուսաստանի հետ կապված որևէ հիշատակում անգամ չկար, և ահա հասկանալի է, որ ի հակառակ դրան պետք էր ինչ-որ փաստաթղթեր ստորագրել, և այդ ինչ-որ փաստաթղթերը ստորագրվեցին Ռուսաստանում, երբ որ համատեղ հայտարարություն տեղի ունեցավ, իհարկե սա համատեղ հայտարարությունը հետագայում կյանքի կոչի, բայց երբ որ դիտարկում եք արդեն համատեղ հայտարարությունը, այդտեղ տեսնում եք, որ համատեղ հայտարարությունը բաստացի դա կարելի ասել ՌԴ հայտարարություն, Ռուսաստանի Դաշնության ոնց որ միակողմանի հայտարարություն էր, որովհետև այնտեղ իր հակակշիռ բրուսելյան հայտարարության ամբողջովին նշվում էր, որ առաջին հայ-ադրբեջանական կոնֆլիկտի այդ կապված խմնող սահմանազատման աշխատանքները երկկողմանեն լինելու, և բնականաբար շատ ավելի, եթե դիմեն ռուսական կողմին, ռուսական կողմը աջակցելու, այսինքն հասկանալ է, որ ռուսական կողմն է սահմանը գծելու։ Սա մեկ, երկրորդ, Ղարաբաղի հետ կապված հիմնական ձևաչափը իհարկե նշվում էր, որ Մինսկի փորձը և նրա այդ ինստիտուտի պոտենցիալը պետք է օգտագործվի, բայց ոնց որ հասկանում ենք, նոր ձևաչափով է դալնելու երեք այդ ֆորմատի, հիմնականում Հայաստան, Ադրբեջան և ՌԴ նախագահի ձևաչափն է ունենալու այստեղ։ Ի դեպ, Ռուսաստանի Դաշնությունը արդեն նշանակել է կոնկրետ դեսպանի, Խամոևի, ով պրոֆեսիոնալ դեսպան է և ով արդեն ստանձնել է իր աշխատանքը և Հայաստանը Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագիրը պետք է, այդ պայմանագիրը պետք է աշխատի, և ինչպես նշեց ՌԴ գործնախարարության ամլու խոսնակ Մարիա Զախարովան, խաղաղության պայմանագրի հիմքում ընկած է լինելու Ադրբեջանի կողմից ներկայացված և Հայաստանի կողմից հավանություն արժանացված այդ 5 կետերը։ Եվ մի շարք, այդ թուրքական հարաբերություններում նույնպես Ռուսաստանի Դաշնության գերիշխանություն ելնելու ու ստացվում է այնպես, որ Հայաստանի հիմնական արտաքին քաղաքականության հիմնական հարցի, Ղարաբաղյան հարցի վրա, Հայաստանի անվտանգության հարցը, որովհետև այնտեղ նաև տրանսպորտային շրջափակման հարցը, Սյունիքի հետ կապված այդ երկաթգծերի վերականգնում, նաև հայ-թուրքական հարաբերությունը, այդ ամեն ինչը փաստորեն տեղի ունենալու Ռուսաստանի Դաշնության նախագահությամբ, աջակցությամբ կամ նրա խորհրդով, այսինքն այսպես թե այնպես Ռուսաստանի Դաշնությունը իր դիրքերը ամրապնդեց Հայաստանի ուրեմն Հանրապետությունում, էլ ավելի։ Ենթադրաբար իհարկե այնտեղ նաև Ռուսաստանի Դաշնության վարչապետի հետ հարաբերությունները, երբ որ հանդիպում էր տեղ ունեցած, տնտեսական այնտեղ հարցի մասին տնտեսագետները ավելի մանրամասն կներկայացնեն, բայց կարող ենք ասել, որ կա նաև երկրորդ չերևացող կողմը, ամենայն հավանականությամբ, որի մասին մենք շուտով կիմանանք հայկական լրատվական կայքերում տեղ ունեցող այդ արտահոսքերից, դա բանավոր պայմանավորվածություններն են, որովհետև
ենթադրաբար չի ավարտվել գործը միայն պաշտոնական փաստաթղթերով, որովհետև կա դիվանագիտություն երևացող եւ չերևացող, եւ ամենայն հավանականությամբ չերևացող դիվանագիտությունը նույնպես եղել է այդ պայմանավորվածություն, որոնք որ կիմանանք հետո, բայց երևացողից կարող ենք եզրակացնել. Ռուսաստանի դաշտությունը այս պայմանությամբ ստացավ այն, ինչ որ ուզում էր։ Պարոն Բատելյան, Փաշինյանը հանդիպումից հետո Պուտինի ասում է, որ Պուտինի հետ Լեռնային Ղարաբաղի հարցը վերջնական լուծման եկանք, լուծեցինք, հետո աղմուկ աղաղակ կայքից հեռացնում են, ասում է, փոխում են այնտեղ տեքստը։ Այս մանկապարտ է, թե հատուկ նպատակով են անում։ Չէ, սա իր արդեն գործելյալ ոչնը, իրան չգիտես ինչու, երկրի ղեկավարությանը թվում է, որ ոչ մեկ բացի իրանց հետ ոչինչ չի կարդում, և կայլ ասենց մելքի, ասենք, գիտեք, մելքի ժուլիկություն անել։ Եվ գիտեք ինչ, շատ ավելի ծաղրել է, երբ որ այսպես ասենք, ժամանակին կարող է հիշեք, Կայարանի մոտ էր, այնտեղ բաժակի տակ շարիկ պտտաստոկներ կան, որի այ երեք բաժակ են դերում, և շարիկը պտտաստում են։ Հիմա ահա մատնոց են ասում, մատնոց ֆրցնողներ են ասում, և գիտեք ինչ հատ հետաքրքիր է, որ մատնոց ֆրցնողը պոկերի չեմպիոնների հետ նստած ինչ-որ ժուլիկություն ու մարդիկ, որոնք որ միլիոներ են շահում, երկներ են խաղադրույք դնում, վերաստում, և մատնոց ֆրցնողը փորձում է այդ պոկերի աշխարհի մասշտաբով խոշոր խաղացողների մոտ ինչ-որ այդպես մելքի ժուլիկություն անել։ Դա արդեն գործելա ոչ է դրան դուրս։ Հերթական չոր գավառական աֆյուրա էլ որը։ Ահա, գավ PR-ը, որը որ փորձ կատարեցին ցույց տալ, որ ահա երկրի իշխանավորը այնքան հզոր, այնքան հզոր գործի չէ, որ վերջնականապես հարց է լուծում, էլի ասենք աշխարհի մակարդակով, այսօրվա թիվ 1 կա լացել գործի չի հետ, ինքը վերջնական մակարդակով հարց է լուծում, եւ հետո երբ որ աղմուկ է բարձան, միանգամից ասենք ոնց որ կա, չէ, երբ որ ոստիկանները գալիս են, այդ մատոս ֆրստողները վերցնում են մատոստեր բաժակը, այդ երկ շարիկով միանգամից փախրում են, էլի, որ հանգարց ոստիկը միլիցիա չբռնեն։ Այ մտապես այնց գործելա ոչ, էլի։ Բայց դեղ ամենակարևոր ոչ թե դա էր, այլ այն, որ կարող ենք ասել, Ռուսաստանի դաշտությունը, այս իր ստորագրած փաստաթղթերով ինքը իր դիրքերը ամբրապնդեց, ինչը չերևաց Հայաստանի դեպքում, որովհետև այնտեղ Հայաստանի, ասենք, ինչ-որ շահը կամ ինչ-որ բան, այդ փաստաթղթերում ենք այդպես որպես այդպեսին հայկական կողմի դիրքորոշում տեսակետ չէ, մենք չտեսանք։ Պարոն Բադելյան, տեսեք, վերջին շրջանում առավել եւս փորձագիտական դաշտը, նո ընդդիմությունը հասկանալի է, բայց ասում են այն մասին, որ հստակ Փաշինյանը տանում է հակառուսական գիծ։ Հիմա, եթե Փաշինյանը հակառուսական գիծ է տանում, խփում է թիկուն գիծ ռուսներին, ինչի են ռուսները ասենց չեն հանդուրժում, հա, ինչ են հանդուրժում Փաշինյանին, եւ հակառակը միաձեր հետները այդ շոր փաստաթղթեր ստորագրում։ Այս ինչ մազոխիզմ է։ Մասողես չէ, որտեղ Ռուսաստանը հատարց իհարկե շատ են տալի եւ իրականում է հենց այդպես է, որովհետեւ երբ որ դիտարկում եք բարձրագույն ղեկավար պաշտոններում, հա, մարդկանց իրանց ելույթները ազգային ժողովում, ազգային ժողովից դուրս, եւ տեսնում ենք, որ այո, այստեղ մի սերունդ է իշխանության եկել, որի համար արժեքային համակարգ է, իրականում է, արժեքային համակարգը թողեք, բայց 4 տարի է ենթադրենք, հա, ըստ փորձագիտական հակառուսական իշխանությունը այս 4 տարվա նման Ռուսաստանի ուժեղացված դիրք երբևէ չի եղել։ Այո, գիտեք, Ռուսաստանը, ասեմ, Ռուսաստանի արտաքին քաղաքականության մեջ ինքը չի առաջնորդվում այդ իշխանություն տապալելու սկզբունքով։ Դեռևս Ռուսաստանը բոլորի հետ փորձում է լեզու գտնել, ավելին, այդ հարցը շատ էին տալիս Ուկրաինայում 2004 թվականից հետո, եթե հիշեք, այնտեղ Յուշենկոն եկավ, գունավոր հեղափոխության հետո, եւ թվում էր, որ ահա Իսրայելից առաջ, եթե հիշում եք, Պուտինը ուղղակի բաց այդ քարոշություններ անում, նախընտրական կամպանիաներ վարում Յանուկովիչի օգտին, գնում էր Ուկրաինա կոչարանում, բայց անտարվեց Յուշենկոն, եւ շատ էին թվում էր, որ հայսա կոնֆլիկտ կլինի, ուղղակի Ռուսաստանի պետք է իմանա, Ռուսաստանի արտաքին քաղաքականության մեջ երևացող պահով ինքը միշտ էլ աշխատում է բոլոր այն ղեկավարների հետ, ովքեր տվյալ պահին այդ երկրում ղեկավարություն են, ուրեմն հանդիսանում, այս պահին հանդիսանում է Նիկոլ Փաշինյանը, ղեկավարությունը նրա հետ աշխատում են անկախ նրա կողմից վարվող քաղաքականության։ Նրանք Ռուսաստանի մոտ մի քիչ այլ է արտաքին քաղաքականության կոնցեպտը, քան Միացյալ Նահանգները, որտեղ Միացյալ Նահանգները կամ Արևմուտքը, երբ որ հիմնական Միացյալ Նահանգները, երբ որ տեսնում է, որ այդ տվյալը գործի չի իրան այլևս ձեռք չի տալ, անկախտենց, որ ինքը կարող է ժամանակին տասնամյակներ շարունակ իրանց օգտած, իրանց ներկայացուցիչ լինի, իրանց շահերը պաշտպանված լինի,
օրինակ Եգիպտոսն կա, չէ՞ իշմեք, Մուբարակը, որ կար երկար ժամանակ ինքը Միացյալ Նահանգների շահերը պաշտպանում է, լավ դաշնակից էր, բայց այնց եկավ պահը, որ Իրանը արդեն պետք էր, իրանք զոհաբերեցին Մուբարակին։ Ուղղակի Միացյալ Նահանգները Ռուսաստանը իրենց արտաքին քաղաքականության մեջ այլ կոնցեպտներով են առաջնորդում։ Այո, Ռուսաստանը շատ լավ տեսնում է, որ Հայաստանի ղեկավարությունը այս պահի դրությամբ, իհարկե դա միջև Ուկրաինան էր, սա ճիշտ է, միջև Ուկրաինան էր, որ ինք առաջնորդում էր այն սկզբունքով եւ հասկանում են, որ Հայաստանի իշխանությունները ինչքան էլ Ռուսաստանի հետ պայմանագրեր կնքել, մեկ է միշտ աչքը դեպի արևմուտքն է։ Ուղղակի Ռուսաստանը քանի դեռ ամբողջովին Ուկրաինայի հարցը չի ավարտել, ինքը չի նայելու ԱՊՀ երկրների իշխանությունների այլ երկրներով դեռևս չի զբաղվելու, իրեն դեռևս պետք է այստեղ բացատրտային դիրքերի ամրապնդում, ինչը ինքը իրականացնում է։ Երբ կգա արդեն ժամանակը լուրջ զբաղվելու ԱՊՀ երկրները, ենթադրում եմ Ուկրաինայից հետո, դա կլինի չի նշանակում մայիսի 10-ին կլինի կամ հունիսի 1-ին կլինի, բայց Ուկրաինայի իրադարձությունից հետո ամենայն հավանականությամբ ինքը ավելի ավելի դիրքերը կփորձի ամրապնդել ԱՊՀ և ԵԱՏՄ բոլոր երկրներին, բայց որ դա լինելու է, դա միանշանակ է։ Վերլուծական էլի կարդացի, որ մի անգամ ԱԼՂ-ը հակամարտությունը հիշատակվում է համատեղ հայտարարության մեջ, հետևաբար Ռուսաստանը լուրջ չի նայում Փաշինյանին որպես Հայաստանի ղեկավար և որպես այդպեսին իրեն պետք չի, առավելովս այս ստորագրումներից հետո։ Կա տրամաբանություն սրա մեջ։ Գիտեք, չեմ կարող ասել Ռուսաստանը լուրջ է նայում թե չէ։ Ռուսաստանը այս որպես գործիչ ստորագրել, պետք է ստորագրել, դուք եք ասցիք, հա, մեր կայքին կանչեց, ստորագրել տվեց, ուղարկեց։ Այո, կանչեց, ստորագրել տվեց եւ ուղարկեց եւ ավելին, այնտեղ նաեւ շատ երկար որ կենսաբանական լաբորատորիաների հարցել նշուեց եւ նշեցին, որ չպետք է օգտագործվի այ երկրների տարածքները մյուսի դեմ երրորդ երկրների դեմ ինչ-որ գործողություն իրականացնելու համար երրորդ երկրի շահերը չպետք է սպասարկի անվտանգային լաբորատորիա, բայց այդ հետաքրքիր բանը կա, այդ նշվում են նաև կենսաբանական լաբորատորիաները, բայց կարող են արդյոք հասկանալ, որ Հայաստանում գործող ասենք սորոսական լրատվամիջոցները դա երրորդ երկրների շահերը սպասարկող կառույցներն են ընդդեմ Ռուսաստանի դաշտության, արդյոք դրանից բխում է, որ նաև պետք է լուծվի այդ կառույցների հարցը, որովհետև գիտեք, որ այս Ռուսաստանից այս վերջացա, որ տեղ ունեցած կոնֆլիկտի արդյունքում Ռուսաստանից Հայաստանը եկել մեծ թվով ուրեմն գործիչներ, այդ թվում նաև գիտեք, եկել են նաև անդիմադիր բավականին արմատական տրամադրություն ունեցող գործիչներ, հայտնի, հա, Նավալնու և Խադարկովսկու կողմնակիցներ, ովքեր այստեղ արդեն մտորում են լրատվական կայքեր բացելու, ակտիվորեն մասնակցում են, ասենք, հակառուսական ցույցերին և այլն։ Արդյոք նաև դա է ընկալվում և հետագայում ուղղակի Հայաստանի իշխանությունների ձեռքով նաև փորձել են մաքրել այդ այսպես կոչված սորոսական նաև այդ ամբողջ զանգվածը։ Ամեն ինչ հնարավոր է, որտեղ պայմանավորության համաձայն նրանք չպետք է լինեն։ Իրենը Ռուսաստանի դաշտությամբ դա դիտում է։ Կա ստեղել։ Ահա, բայց կա կնքված ու կա ուրեմն պայմանագրեր, որ օրենքից բարձր են եւ կա բանավոր պայմանավորությունը, որ ավելի բարձր են։ Հիմա դա կլի Փաշինյանի ձեռքով, թե հետո կլի, ուղղակի պատրաստում են համարժեք նախ այսպես փաստաթղթային բազա, հիմք, որը հետագայում կարող է նաեւ արդեն իրականություն դառնալ։ Այսինքն Ռուսաստանը ինչ որ իրան պետք է, այն ուղղակի ցանկանում է, ստանում է դա։ Ուղղակի խնդիրն այն է, որ Ռուսաստանը մի քիչ այլ սկզբունքով է աշխատում։ Նա քայլ աշխատում է, հետո կացելու մի անգամ ցավացում։ Հասկացա։ Ազատության հրապարակ, օր 5-րդ։ Վանեցյանի գլխավորությամբ ցույցը ակցիա շարժումը սկսվել, ինչպես իրենք են ասում, ապակենտրոն պայքար, ցանցային պայքար, քաղցեղմոլը գնահատականը։ Գիտեք, ասում եք ցանցային պայքար, ցանցային պայքարը շատ է։ Այո, ինքն է ասում։ Եվ դա շատ տարածված է 2018 թվականին, բայց մի բան պետք է հաստատ իմանան, ասենք քաղ տեխնոլոգիա հետքով ասում եմ։ Պայքարի գործիքները, եթե ինչ որ մի ժամանակ հաջողության են բերում, դա չի նշանակում, որ այդ գործիքն է հաջողության բերել։ Ուղղակի դա ընդհանրը ցանցը, ընդհանրը գործիք է, բայց գործիքը ճիշտ կիրառելու համար դու պետք է կիրառես այն պայմաններում, որ եղել է այն ժամանակ, որ հաջողություն է բերել, որովհետև միշտ չէ, որ նախկինում
Նախքին, ասեք, ինչո պայքարի ժամանակ կիրառված գործիքները, քես հիմա հաջողություն կբերեմ, որովհետև այն ինչ որ իրականացում էր, ասենք 1988 թվականին, արդեն չէ իրականացում 96 թվականին, 96 թվականի գործիքները, 98 թվականի, եթե հիշում եք, նախագահական ընտրությունների ժամանակ իրենք չարտարացեցին, փողոցը փողոց չի, չէ, փողոցը փողոց չի, 98 թվականի ընտրությունների ժամանակ իրականացված գործիքները 2008-ին այլևս չաշխատեց, 2008-ի գործիքները 18-ին չաշխատեց, այսինքն պետք է հասկանալ, ցանկացած ժամանակ պետք է մտածել նոր միջոցներ, դուք չեք կարող ասենք, հա, նա ասենք կարկել է, էլ ասենք ձիու որ կապած կարկել է տրանսպորտային միջոց, բայց հիմա ինչ որ Երևանում այդ տրանսպորտային միջոցը չկա, չէ՞, չէ՞, ժամանակին կար, հիմա փողոց փողոցը, բայց դե տրանսպորտային միջոցը փոխվեց, այսինքն ըստ տվյալ ժամանակահատվածին պայքարին բնորոշ տեխնոլոգիաները պետք է իրականացնես, եւ ոչ դասը, սա է տեխնոլոգիան, որ ինքը աշխատեց ցանցային պայքարը 18 թվականին, ապա հիմա կաշխատի 18 թվականին ցանցային պայքարը չհաջողության չբերեց, 18 թվականին հաջողության բերեց այն պայմանները, որոնք առկային այն ժամանակ, որը դու կարողացա ցանցային տեխնոլոգիաների միջոցով հաջող, ասենք, ճիշտ աշխատեցնել, բայց հիմա եթե չկան այդ պայմանները, ցանցային գործիքը քեզ ոչինչ չի տալիս, նախկին ԱԱՑ տնօրենը, մարդը ընդդիմադիր ֆրակցիայի ղեկավարը, ասում է, ես ԱԺ-ում անելիք չունեմ, Ժորժ ջան, եկել եմ ստեղ, ամեն օր ձերից շփվելու եմ, ձեզ իրազեկեմ, հասցնեմ տեղ, արտնացնեմ, որ ամեն օր կաթիլ, ասում են, վադակամին տոչի, թիմա է սա, ձերս տեխնոլոգիան է, հիմա դուք ստա գնահատում եք լավ թե վատ, Ելեմ ասում, խնդիրը տեխնոլոգիան լավը վատ չի լինում, ասում եմ, մանդատները մեզ հետո պետք են գալու, մանդատը ճիշտ է, հետո պետք են գալու, բայց իշխանապողության համար, ա, ճիշտ ասում, բայց խնդիրը իրենք կհասկանան, բայց ինչ վերաբերում է տեխնոլոգիան, տեխնոլոգիան լավ կամ վատ չի լինում, հասկանում եք, դու պետք է իմանաս արդյունավետ եւ ոչ արդյունավետ է լինում, անգամ դա չէ, կարող է շատ տեխնոլոգիան ինքը պետք է իմանաս որ պայմաններում ես կիրառում, մի պայմաններում նույն տեխնոլոգիան շատ արդյունավետ է աշխատում, որտեվ պայմանները առկա են, որպեսզի տեխնոլոգիան քեզ կիրառելով արդյունք տա, մեկ այլ պայմանների դեպքում նույն տեխնոլոգիան նույն ձև կիրառելով որևէ արդյունք չի տալի, ոչ թե որ տեխնոլոգիան արդյունավետ չի կամ վատ է, որովհետեւ առկա պայմանները ուրիշ են, ուրիշ պայմանները դեպքում դու ելես չես կարող այդ նույն տեխնոլոգիայով հաջողություն ստանալ, նույն ոնց որ հիմա պայմանները փոխվել են, դու պետք է մտածես իշխանապողության այլ հնարավոր մեխանիզմների մասին, որովհետև 18 թվականը չի լինելու, 18 թվականը համոզենեք, որ պետք է կրիտիկական զանգված հավաքվի, ընդհանրապես համաձայն չեմ, պետք է շատ մարդ լինեն, չեմ, բայց դա կապ չունի, այդ այս մարդկանց հեռացնել միակ միջոցը, չէ, դա չի, ով ասում, դա երբ հայաստանը անդիմությունն ասում էր անասելով, Քոչարյանն ասում է պետք է եփենք, բոլորն ասում են պետք է հասունացնենք, հասունացնենք, որ մարդիկ չեն հասկանում, ես ինչ գործում եմ, չէ, դա իրականում դասական մեթոդը դա չի, չէ, դա չի, կլասիկ լավ, չէ, դա չի, կլասիկը առավել է, որ դա չի, չէ, պարտադիր չէ, գիտեք ինչ, դուք նայում եք երկու բան, նայում եք 1988-89 թվականին արևելյան Եվրոպայում թաշուա հեղափոխության այդ պայմաննակարներն է գերեվիչում այդ կադրեր, երբ որ այնտեղ Պրագայում, բացի Բուխարեստից, որ զենքով տեղոնացած, մնացած երկրներում սոցիալիստական լագերի, հա, մարդիկ 100 հազարներով հավաքվում են, իշխանությունները հրաժարական են տալի, այո, դա այն արժեքային համակարգում դա աշխատում է, հիմա ուզում եք ասեք 100 հազար ստեղ հավաքվի, պետք է հրաժարական չի տա, ոչ, չի տա, որովհետև 2008 թվականից առաջ, մարտի 1-ի 2008 թվականի մարտի 1-ից առաջ ազատության հրապարակում մոտ 100 հազար ավել մարդ հավաքվեց փետրվարի վերջերին, բայց դա Սերժ Սարգսյանին չստիպեց հրաժարական ներկայացնելու, մարդկանց թվականակը չի, որ բերում է, հանգեստում է, ուրեմն հրաժարականին, դու կարող ես 20,000, ասում են, ոտքի կանգնեք, դուրս եկեք, եկեք ազատության հրապարակ, նախ առանձին հարցերի կբաժանենք, էլի նախ պարզենք, ոտքի կանգնեն այնքան մարդ, ինչքան մնացել է, հասկանում եք, չի կարող այնքան մարդ ոտքի կանգնի, ինչքան 88 թվականին, ֆիզիկապես այդքան մարդ այլևս չկա ոտքի կանգնել, 400,300 քանից ձայն տվեց, չէ՞, այդ ինչ, ամեն ձայն տվող չի կարող ոտքի կանգնել, հասկանում եք, մարդ կա 80 տարեկան գնացել ձայն է տվել, հիմա 80 տարեկան մարդը գնա կանգնի, 400,000-ը կիսեք երկու անգամ, հա, երկու անգամ կիսեն, կա, ինչքան, նո չոր, ինչքան է, 400,000, հա, անդեմություն 400,000, էլի կիսեն 50,000, հա, 50,000, հա, 50,000, 50,000-ը ամբողջ Երևանում կանգնած է, ասենք,
Da, el activuțean meca la șceană. Meca Canada, tu mei meca Gârmen, trate Hamas, meca Galise, Haravac, băț, amenore pe care i-am mar. Care un tamre tasa za rocuța, ori marci caroana gal. Asta nu mec, pe cime tațel, haur, hazar, cine, tu sami, gegrot. Șat, arăți vați halte, sachete, de amare, nu rasumi, ingrope, arajur. Այն տեխնոլոգիան ինչ որ կար 2008 թվականին, երբ որ 100,000 մարդ էր հավաքում, երբ որ անգամ այն ժամանակվա իշխանությունը, հա, հրապարակում հանրավակ արեց, զորո մարդկանց բերեց, մարդկանց կեստել միտինգ հանրավակից հետո սերսակցիան նկարները շպրտեց գետին, այդ նկարների վրա քայլերով գնաց միացավ ուրեմն ազատության հրապարակի, ասես, լևոնականների հանրավակին։ Այդ 100,000-ները այն ժամանակ էին աշխատում։ Դրանից հետո Հայաստանը լքել, հեռացել է առնվազն մոտապես 500,000 մարդ։ Միայն այդ 400,000-ը, 350-ը, մոտապես 800,000-ը գնացել է վանի ժամանակ, ասենք է, Սերժ Սարգսյանի կառավարման 10 տարիներին, հեռացել է, այդ ակտիվ մասն էլ է նաև հեռանում։ Մի մասը պակասել է, այսինքն 100,000-ով չես, որ պետք է դուրս գաս փողոց անես, դրա համար ասում եմ, տեխնոլոգիաները այն ժամանակ որ աշխատում են, հիմա ուրիշ են, դու պետք է մտածես ուրիշ մեխանիզմներ, չի լինում, պետք է ելնես այն վիճակից, ինչ որ կա, և վելուծելով արկա իրավիճակը, արդեն որոշեց, ինչ ես անում, հիմա վիճակը դա է, այդքան մարդ չի գա, ասենք լավ, հանրավակայացիր եկավ 20,000 մարդ, լավ եկավ 50,000, հետո 2008 թվականի մարդի մեկից հետո… Ինչ գործողություն։ Չիմանամ, ասում եմ, գործողություն անելու համար, ասում եմ, կոնկրետ պլան կա, լայնածավալ բաներ են լինելու գործողություն։ Հա, հիմա գործողությունները անելու համար դա դեթել ասենք էլ է, որ պետք է առնվազն մի 2-3 ամիս առաջ սկսած գործողություններ, այսինքն նախապատրաստական աշխատանքներ։ Տեսեք, էլի բերեմ 2008 թվականը, 2008 թվականի նախագահական դրությունից առաջ արդեն օգոստոսին, սեպտեմբերին Տեր Պետրոսյանը սկսեց հանդիպումներ իրականացնել իր թիմակիցների հետ, մարզերում, երկրում, այսպես գործարարների հետ, այսինքն այդ ռեսուրսի նախնական գնահատականը տեղ ունենում։ Մենք այս պայծառությամբ չենք տեսել, որ մարզերում ինչ որ, հա, բացի 1-2 հանդիպումներից, որի մասին ասենք, ու տեղին են հանդիպումներ, բայց լայնածավալին ասում եմ։ Որ դեսմա չգիտեմ, ի՞նչ լայնածավալ, հասկանում եք, նախ պետք է բացատրենք այդ նախ բացի նախապատրաստական աշխատանքները, նախ պետք է բովանդակություն լինի, հասկանում եք, այդ բովանդակությունը ո՞րն է, այսինքն դուրս գանք Նիկոլին տապալենք, հա, սպայերացնենք նոր բանակցորդ Արցախը բերենք։ Հա, նախ սկսենք դրանից, որ Արցախը հիմա այդ արժեքային համակարգի շատերի մոտ արժեքային համակարգ այլևս չի հանդիսանում, այսինքն նա իրենց կարևորություն չի ներկայացնում, եւ ոչ թե չի ներկայացնում 18 թվականից հետո, որտեղ Նիկոլ Փաշինյանը եկավ, հակարցախյան քարոզչություն արեց։ Գիտեք, որ 2015-14 թվականին շատ դեպքերում, որ ասում ենք, որ Շուշի վրա այդ Ադրբեջանի դրոշ բարձրանա, Երևանում 100,000-ը ցույց չի տալիս, այսպես էլ, բայց մենք ձենները կտրած էին այդ հակարցախցականները, ոչ մեկ չեր խոսում այդ մասին, իսկ հիմա գուցե դուք ճիշտ եք, հիմա այդ ամենը բացա է դա։ Չեն, չի չեն խոսում, ես ասում եմ, ժամանակ հասարակություն է փոխում, չէ՞, որ լսել եք, եւ դուք հարցազրույցները եւ մյուսները, որ ժամանակ ասում եի, արժեքային համակարգ է փոխում, շատերի մոտ այդ սխալ տպավորությունը կա, գիտեք, որ այ հասարակությունը թմբիրի մեջ է, հասարակությունը երբեք քանից արտանալու, պետք է բան հասկանաք, հասարակությունը թմբիրի մեջ չի։ Պարոն Բադալյան, եթե հասարակությունը քանից չի, կար մի ստվար զանգված, որի համար Արցախը արժեք չէր, պետական մասշտաբով այդպիսի քարոշ չկար, ու իրանք ձենները կտրած հանգիստ նստած էին տեղները, իսկ հիմա դա բացահայտ է, որտեվ դա պետական մոտեցում է, որտեվ պետական գլուխները տեսնում են Արցախը Ադրբեջանի կազմում, հա, տեսնում են Ադրբեջանի կազմում, այն ժամանակ շատ շատերը կային, որ դրա մասին չեն խոսում, եւ շատերը վատ, որ դրանց ձայները կտրում են, եւ ձայները կտրելով դրանք դու իրական տրամադրությունը չեր իմանում, այ իրական տրամադրությունները որ իմանենք, հիմա կասենք ինչու չկան այդքան շատ մարդ փողոցում, այ հիմնականում չէ, դա լարջ իդեպս
այստեղ մի հետաքրքիր բանալ կա։ Այն որ ասում են 400,000 որ կա, չէ՞, շատերը, շատերը 400,000-ը կողմնակից են, որ ասենք կան դիմությունը գա իշխանություն, բայց դա չի նշանակում որ 400,000-ի մեջ նաև կան բոլորը կողմնակից են, որ Արցախը նորից թիմի կարծը դառնա։ Շատերը կողմնակից են, որ Նիկոլ Փաշյանը հեռան, ասենք Ռոբերտ Քոչանը լինի կամ չգիտեմ Վարդուր Վանեցյանը լինի, բայց դրանք ինչի նշանակում կողմնակից են, որ Արցախի հարցը նորից առաջնային դառնա։ Իդեպ շատ հետաքրքիր մի երևույթ կա 2017 թվականին, ասենք ընտրողներ մեկ հետ, որ զրուցում էինք, հա, կանանցից մեկ հետ, որ ասում եք ինչի եք քվեարկում այդ օրվա, ասենք կոնկրետ, հա, իշխող տեխնացուի օգտին, նախագահ կանտրությունն են հետը ճանփկալում, ասաց շատ հանգիստ, ասաց այս իշխանությունը որ գա, հա, հանձնելու Արցախ, տեղից չի գնա Ղարաբաղ, էլ չի զոհվի։ Հասկանում եք, այն ժամանակվանից արդեն կար մի երևույթ, որ Արցախը այլևս արժեք չէր։ Այն ժամանակ, երբ որ ընտրությունները չկեղծեին, այդ մարդկանց իրական ձայները, բան այդ հասկանային, ովքեր են ինչ ինձ զանգված ունի։ Եվ, հա, եւ բնականաբար դուք իմանեք ինչ գործողություններ անել։ Այդտենց ձայները կտրելով հասակ մի երևույթի, երբ որ այսօրվա դրությամբ եկել է իշխանության գլուխ մի ուժ, որ ասում է Արցախը պետք է մնա Ադրբեջանի կազմում եւ ունի բավականին, ասենք, ստվարացավալ կողմնակի ստեր, այդ դա կար են ժամանակ էլ կար, ուղղակի նա ձայնը կատրում էին, որտեղ ընտրություններն են կեղծում։ 88 դնել էր կեղծ։ Ինչ 88 դնել էր։ Չէ, 88-ը կեղծ չէր, 88-ից հետո անցել է 30 տարի, 30 տարվա ընթացքում արժեքը համակարգ փոխվեց եւ փոխվում է։ Դա չի նշանակում, որ այսօր հասարակությունը այսպես կգնա։ Մի պահ ես էլ եմ ասում, պատկերացրեք, ասենք փոխվեց իշխանությունը, եկավ ասենք, հա, մեկ ուրիշ գործիչ ընդունենք, Նիկոլ Փաշյանը հրացավ եւ ասում է, մենք գնում ենք Շուշին ազատելու։ Հավատացեք, հասարակությունը գնալու ազատ է, եւ այն մարդկանց ձայները էլի կտրվելու է, բայց հասարակությունը էլի կգնա ազատի։ Բայց կա մի ժամանակ, որ մոտ են մենք այդ ժամանակին, երբ որ անգամ այդ գործի չգա, ասի գնում ենք Ղարաբաղ ազատագրել, ու իր հետ էլ չեն գնա։ Արժեքային համակարգ է փոխվում, արժեքային համակարգ է փոխվում։ Այն որ մարդիկ տեսնում են Ղարաբաղցիների արածները, այն որ ցուրտու մոտ տարիներ էին ասում, որ Ղարաբաղի հետ են կապվում, այն որ չեն ասում, որ Ղարաբաղը հոսանք ա տալիս, այն որ Ղարաբաղցիների հետ կապված բազմաթիվ չինովնիկներ իրենց այսպեղ այդքան էլ հաջող չէին պահում, այն որ ամեն ինչ կոռուպցիա կար, այն որ ընտրություններ են կերծում, դա այդ ամեն ինչը նույնականացնում էր Ղարաբաղի հետ։ Այդ դրա համար այսօրվա դրությամբ, ի դեպ նաև այսօրվա տարբեր հարցումներով դերևս մարզերում էլ բավականին այս իշխանություն նա, ասենք, հենքեր ունի, էլ, ասենք, հիմնած ունի, որովհետև այն ժամանակ, երբ որ մարդիկ անդիմադիր լրատվամիջոցներ էին փակում, երբ որ թույլ չէին տալիս մարդկանց այլ դիրքորոշումներ հնչեցնելու Հոգուտ Ղարաբաղի, այդ ամեն ինչը հետք էր թողում, դուք դա չէիք նկատում։ Ես նկատում եմ, որտեղ ընտրական գործընթացում շփվում է մարդկանց հետ, շփվում է կոնկրետ ընտրողների հետ, գիտեք, են գալի քվեարկում, ինչ էին ուզում, այդ ժամանակ պետք էր լսվել, եւ ոչ թե դրանց ասողներին, բարձրաձայնողներին տանեին ոստիկանություն զրույցի, երբ որ շատ-շատերին տանում էին ոստիկանություն։ Արցախ եմ ես փրկում։ Բեկում մցնելու է այս արտակին այցերը, թե արդեն սկի հեջվերներն էլ չի մարդկանց, ուր են գնում, ինչ են անում, եւ ներքին այս պայքարը ընդդիմության կարծես թե կոնսոլիդացված հաջողություն կունենա թե ոչ։ Չեմ կարող ես երբեք ուշակությունը չեմ ասում, չեմ։ Ու հարցան վերաբերմունքը որպես 5 օր։ Ու հարցան վերաբերմունքը ստուգելու շատ դժվար։ Երեկոները մարտաշատ են, բայց այնպես չի։ Հարցան վերաբերմունքը, այո, շատ մարտաշատ է։ Հարցան վերաբերմունքը կարող եք որոշել միայն ընտրությունների միջոցով, բայց ինչպես ցույց է տալիս մեր 30 տարվա արդեն անցած պատմությունը, միակ ազնիվ արդար ընտրությունը մենք իրականացեցինք, երբ որ անկախ չէինք, ԽՍՀՄ կազմում էինք, 1990 թվականի գերագույն խորհրդի ընտրությունն է, երբ որ քվեարկեցիր ընդդիմությունը Լևոն Տեր-Պետրոսյան գլխավորությամբ, եկավ դարավ իշխանություն, հենց դարանք անկախ սկսեցինք մենք ընտրությունները կեղծել, եւ ի դեպ չասենք, որ այսպես ստացվեց։ Հայ ժողովուրդը ինքը 94 թվականին, երբ որ Բիշկեկին համաձայնագիրը կնքեց եւ Արցախը հաղթել էր, ինքը ասենց արեց, հայ ժողովուրդը ինքը վերցրեց ու էս իր պետությունը, որ պետք է կառուցեր, որտեղ շատերն ասում են, Ջահանգիրյանը կեղծեց ընտրությունները, հայ, դա շատ եմ լսել 95 թվական կամ Լևոն Տեր-Պետրոսյան, իրանք չկեղծեցին, ինքը մեկ հոգով չէր, հա, վազում ընտրատեղամասում ընտրություն կեղծում էին հազարավոր մարդիկ։
կեղծում էին ամբողջ հասարակությունը, ինչ որ ցանեցին, դել ստացան, ստացան ինչ այսօր ունենք, հաջողություն կոնա թե չէ, ես չեմ կարող ասել, գուշակություն չեմ կարողանալ, եւ հնարավոր է այո, հնարավոր է ոչ, միանշանակ, բայց ուղղակի պետք է հաշվարկես, եթե հաշվարկես եւ ճիշտ ռեսուրսը գտնես, միշտ էլ հաջողություն կունենաս, ուղղակի պետք է կարողանաս ճիշտ ռեսուրսը օգտագործել, եղած ռեսուրսներ, եթե սխալ օգտագործես, գործեցիր, ոչ մի հաջողություն էլ չես ունենա։ Ինչ վերաբերում է այցելուկը գնա, թե ուր չի գնա, դա հետաքրքրում է փորձագետներին, ասենք լրատվական դաշտի ներկայացուցիչներին, քաղաքական, ասենք մի քիչ ակտիվ, ասենք քաղաքականությամբ ակտիվ զբաղվող շարքային քաղաքացիներին, որ քիչ տոկոսն են, բայց մնացած մեծ մասի համար հիմա կարևորը, ասենք, այսօրվա այդ ու կյանքը գոնե սարապես տնաս ինչ է սա։ Էժան Խիարն ու Էժան Լոլիկն է։ Շնորհակալություն։ Եվ ծրի աղը, որ դա աղը սուտես։ Աղը ծրի չի։ Հետ եմ ասում էլ է։ Մեր առողջության մասին եմ, ձեր առողջության մասին եմ մտածում։ Այո։ Շնորհակալություն արձադրության համար։ Քաղցեղումը Կարոյան Բադալյանն է, շնորհակալ ենք ուշադրության համար։